հիվանդություն, որոնց դեպքում սուրճ խմելը պարտադիր է։ Երկրորդ տիպի դիաբետ։ Գիտնականների ուսումնասիրության արդյունքում պարզվել է, սուրճ օգտագործելիս կարելի է նվազեցնել դիաբետի առաջացման ռիսկը։ Սրտի հիվանդություններ։ Թեև դեռ լիովին ապացուցված չէ սուրճի օգտակարությունն ամբողջ օրգանիզմի համար, կարելի է վստահաբար ասել, որ այն արդյունավետորեն պայքարում է սրտի հիվանդությունների դեմ։ Լյարդիկ հաղցկեղ։ Միայն սուրճով բուժվելու հույս ունենալ պետք չէ, բայց օրական 2 բաժակ սուրճ խմելու դեպքում 44%-ով կնվազի ցիրոզի առաջացման ռիսկը։ Առողջ եղեք։ Նշաններ, որոնց դեպքում չի թույլատրվում սուրճ խմել։ Եթե հերթական 1 բաժակ սուրճից հետո սրտխփոցներ, գլխացավեր են առաջանում, նշանակում է պետք է նվազեցնել կամ առհասարակ հրաժարվել սուրճից։